Ես կարծում եմ, որ մեր երկրում իրավական անվտանգությունը վտանգված է, սա շատ վտանգավոր և մտահոգիչ երևույթ է երկրի համար, ինչ վերաբերում է կոնկրետ հանգամանքներին, ես կանրադառնամ դրան ավելի ուշ, բայց երկրում իրավական անվտանգությունը ոչ թե վտանգված է, կոտրված է։ Ինչ տպավորություն ստացաք նախկինում անվտանգ է, կոտրված է, արդյոք այդ ընդհանրապես ինչ կապն ունի այդ գործընթացների հետ եւ օրենքով սահմանված քաղաքացիական Նախաքննական գաղտնիքի խախտումը եւ ՀԿՑ ՊՏ-ը թեկուզ ԱԱՑ ՊՏ-ին հաշվի առնելու պատասխանը։ Եվ հետո ես կարող անգամ ասումս վերաբերեմ այս հարցով կորոշում։